Այդ հիմա է Գևորգի դեմքին ժպիտ հայտնվել, սրտում էլ, կրակ։ Ավելի ճիշտ 2017-ից, ով կմտածեր, ինքն է ասում, չէր էլ երազի, որ 15 տարի քարացած, պրկված, անկողնուն կպած մարմինը մի օր նստած դիրք կունենար, սերն էլ Իսպանիայից իրեն հյուր կգար, չէր սպասում, բայց այդպես եղավ։ Բանակում վիրավորվելուց հետո այս չքնաղ գյուղում, գյուլագարակում Գևորգը մնացել էր աշխարից կտրված ու մոռացված։ Հրազենային վիրավորումը ստանալուց 15 տարի անց Գևորգին գտել, մարմինն ու հոգին ապաքինել են մարդիկ, ում երբեք ոչ սպասել էր, ոչ էլ նրանց մասին լսել։ Ես պարկած իմ մար սպասը մեն խոսքի, երբ պտի խոսքի վերջը գա, որ ես ցավից ես պրսնեմ։ Մարզպետարանից զանգեցին, առողջապահության նախարարը գալիս է, կարաս գաս գիրովական մարզպետարան։ Ես էլ այն վաղ բարկած էի վերքերով, բանով, թենց բարկելախոցերով, ասին ես չեմ գա, ես կամ ինչ, մի հատ ձեռս բռնի, հարցնի ոնց ես, հետո ես հետ գամ, ու այս ձևի ձմեռ էր, ամենասաստիկ ձմեռն է։ Մեկել էկոն, Արմեն Մուրադյանը եկավ, աթոռը դրեց, թե բա դե պատմի, ընկեր ջան, ինչ խնդիրներ ունես։ Այդ օրվանից, ասում է Գևորգը, իր կյանքում ամեն ինչ կտրուկ է փոխվել։ Կյանքը չի փոխվել, եկեք ոնց որ նոր ծնված լինեմ, դե ոչինչ, որ խոսքի կրծքավանդակից ներքև չեմ ազգում։ Իսկ թե ինչպես մի օր Հայաստանի առողջապահության նախարարը որոշեց արձակուրդ վերցնել և հասկանալ, թե ինչից է անընդհատ դժգոհում մի լրագրող, պատմենք հենց սկզբից։ Մասնագիտությամբ լրագրող Հայկ ու Հիմինասյանը մի օր որոշում է հրաժարվել լրագրությունից և զբաղվել վիրավոր զինվորների խնդիրներով։ Ինչու՞, որովհետև տեսնում է, որ մեկ ստորագրությամբ պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող տղաները հաճախ անօգնական են մնում, երբ բանակից վերադառնում են հաշմանդամությամբ։ Հասկացա, որ հազարավոր, ոչ թե հարյուրավոր տղաների կյանքի որակը, տղաների ճակատագիրը, իրենց ընտանիքների ճակատագիրը, այսպես ասած, ամբողջությամբ մնում է անհուսության մեջ։ Հայկ ու Հիմինասյանը այս բազմաթիվ խնդիրների փաթեթով դիմում է Արմեն Մուրադյանին, ով այն ժամանակ առողջապահության նախարար էր, հիմա բժշկական համալսարանի ռեկտորը։ Դժվար էր պատկերացնել, որ ոչ միայն այդքան քանակությամբ չլուծված հարց կա, իրանցից յուրաքանչյուր իր առանձնահատուկ պատմությունով, իր առանձնահատուկ խնդիրներով, և ֆիզիկական տկարության և սոցիալական անարդարության հարցերի վերաբերյալ, ես հորապես հասկանում էի, որ եթե այս պահին մենք դրվակային լուծումներ չտանք, այս խնդիրը այլ որակական հարթության մեջ, տարիների մեջ գրեթե անլուծելի կդառնա։ Նախարարը երկշաբաթյա արձակուրդ է վերցնում և ընդունում լրագրողի մարտահրավերը։ Ցուցակները ձեռքներին սկսում են շրջել մարզից մարզ, գյուղից գյուղ, որպեսզի գտնեն բոլոր այն տղաներին, ովքեր երբևէ ծառայության կամ պատերազմի ժամանակ վիրավորվել են, հետո մնացել առանց ուշադրության, առանց աշխատանքի, առանց առողջության։ Այդ երկու շաբաթը, որը մենք այցելեցինք այդ 100-ից ավել ընտանիքները, անմոռանալի ճանապարհորդություններ։ Միավորվեցինք, այսպես պետություն, քաղաքացի կապը եղավ առաջին։ Կենտրոնն այսօր արդեն կա, այն ստեղծվեց համահայկական նվիրատվություններով, ջանքերով, հիմնադրամների ու պետության աջակցությամբ։ Վերականգնողական բուժումից բացի մտածում են նաև տղաներին մասնագիտություն տալու, աշխատանքի տեղավորելու, բիզնես գաղափարներն իրականացնելու և նույնիսկ ամուսնացնելու մասին։ Գևորգն ու Ինգան առաջին զույգն էին, որ ապացուցեցին, պատերազմից վիրավորվելուց հետո կյանք կա ու այն գեղեցիկ է։ Մեզ պատերազմից հետո այս վիրավորված զինհաշմանդամների բախտը այնքան ա բերել, որ կա Հայաստանում զինվորի տուն։ Մեր վախտով չկար,
Գևորգն ասում է, եթե վիրավորվելու սպահին այս կենտրոնը գործեր, ես էլ կքայլեի, իր դեպքում բուժումն ուշացել է։ 2017-ից սկսած հարյուրավորների բախտն է բերել, զինվորի տունն արդեն կար ու այստեղ նրանց սայլակից, անկողնուց ոտքի են հանել։ Նարեկն ասում է, այնքան էի ուրախացել, որ նորից կարողանում եմ քայլել։ Ես առավոտները բուզիլնիկ էի դնում, ու բուզիլնիկից միջոցով զարթնում էի, որ հեռնեմ քայլեմ։ Սա մեկ ամիս կոմայի մեջ, հետո 6 ամիս սայլակին մնացած տղայի հոգեվիճակն էր։ Հիմա արդեն չէ, հիմա Նարեկը միայն ժպտում ու ժպիտ է առաջացնում։ Մինչդեռ սահմանամերձ գյուղի բնակիչ Նարեկ Վարդանյանը պատերազմից հետո ամիսներ շարունակ խոսել, շարժվել, նույնիսկ շատ բան հիշել չի կարողացել։ 13 հոգով աշխատանքները սկսած այս կենտրոնը այսօր արդեն 250 աշխատակից ունի։ Փարիզի հաշմանդամների տանն այսպես են գնահատել զինվորի տան աշխատանքը. «Դուք 3 տարում եք արել այն, ինչ մենք ստեղծում ենք արդեն 300 տարի»։ Ով ասես, կարող է այսպես պարել։ Ոչ, սա այդ դեպքը չէ, սա ուժեղ մարդու պար է։ Հիմա կծանոթացնենք արշակի հետ։ Զուգընկերուհին իսպանուհի է, զինվորի տան մասին լսել ու որպես կամավոր է եկել Հայաստան, արշակն էլ վիրավորվել է արցախյան առաջին պատերազմի ժամանակ։ Զինվորի տունը գտնում ու կյանքի հանդեպ հետաքրքրությունը վերադարձնում է նույնիսկ տասնամյակներ առաջ վիրավորված տղաներին, և ոչինչ նրանց չի խանգարի մեծ բեմեր նվաճել, սրտեր նվաճել, աշխարհը նվաճել։ Ինչ տարբերություն, պատերազմից առաջ, թե հետո, մեկ ձեռքով, թե երկու, անվասայլակով, թե ոտքով, կարևորը կյանքը սիրելն է ու ապրելու սեփական բանաձևը գտնելը։ Զինվորի տանը հենց դա են սովորեցնում տղաներին։ Մարդիկ չեն մտածում, չէ՞ որ հաշմանդամ են, որովհետև չունեն թևեր և չեն կարող թռչել։ Այդպես էլ անվասայլակով մարդկանց դեպքում է, նրանց ոտքերին էլ անիվներն են փոխարինում, մի օր ասել է զինվորի տան տղաներից մեկը։ Եվ ամենակարևորը, հոգով հաշմանդամ չլինելն է, երբ հոգին ու մտքի թռիչքն ազատ են, ճախրել կարող է, ով ասես, առանց թևերի, առանց ոտքերի, նույնիսկ ամենածանր վիրավորումով։